Ճարտարապետությունը արվեստ է, այն համահունչ է ժամանակին ու ժամանակի կարիքներին։ Ովքեր են այն արվեստագետները, որ կերտում են Հայաստանի ժամանակակից դեմքը։ Ճարտարապետներ ու ինտերիերի դիզայներներ փնտրելով հասանք Ստորակետ արվեստանոց։ Եվս մի քանի ամիս եւ Դիլիջանի կենտրոնական դպրոցի կառուցումը լրիվ կավարտվի։ Դպրոցի գլխավոր ճարտարապետը Շանթ Իսանյանցն է։ Իր ձևով ու հորինվածքով այդքան էլ հայկական իրականության հետ կապ չունի։ Փորձել ենք ինչ-որ հետաքրքիր դիլիջանյան մոտիվներ պահպանենք, այդ տունիկները, որ լանջերի վրա կան ծառերի մեջտեղից դուրս են գալիս։ Անուշ Կարապետյանը ինտերիերի դիզայներ է։ Նրա ստեղծած ինտերիերներից մեկը Բագետ & Քո խանութ սրճարանն է։ Նա անգիր գիտի սրճարանի նույնիսկ լարերի միացումները։ Երևի հաճախորդի համար այդքան պարզ չի, որ ինքը շատ բարդ ստրուկտուրա ունի, բայց իրականում այդ երևի ամենաբարդ գործն է եղել։ Անուշի օրն էլ ինչպես Շանթինը սկսվում է ժողովից։ Շանթը մասնակցել է ԱԻԲ դպրոցի A ու B մասնաշենքերի ստեղծման գործընթացին։ Ներկայում նա աշխատում է G մասնաշենքի վրա։ Շանթի հետ գնացինք ԱԻԲ տեսնելու, թե ինչպես են ընթանում աշխատանքները։ ԱԻԲ դպրոցի G մասնաշենքն է, որ մոտ մի ամիս է հողային աշխատանքները ավարտվել է, նոր սկսել ենք հենց շինարարական աշխատանքները։ Այս գոյություն ունեցող շենքը, A մասնաշենքը, ինքը 70-ականների թվականների սարքած շենք է։ Մի քիչ այդքան էլ ճիշտ չլինի, որ ոչ այն առումով շատ կապելի է, բայց նաև փորձել ենք ինչ-որ նյութերով օգտագործվելիք մատերիալներով համադրենք։ Երևի 2 տարի հետո ռեալ կտեսնենք իրեն։ Ճարտարապետության մեջ կարևոր է նորարարությունը։ FabLab-ը Մասաչուսեթսի տեխնոլոգիական ինստիտուտի նորագույն տեխնոլոգիաներով զինված ատաղձագործության արհեստանոց է։ Ճարտարապետների տված լուծումով շինությունը ամբողջովին հավաքված է կոնտեյներներից։ Գաղափարներ, որ փորձենք գոյություն ունեցող կոնտեյներներով ստանանք մի հատ միջավայր, փորձենք հնարավորինս քիչ շինարարության վրա փող ծախսենք։ Ինքը ընդհանրապես բաղկացած է 2 հատ մեծ 12 մետրանոց կոնտեյներ ու 2 հատ փոքր 6 մետրանոց, որը իր դասավորվածությունը ոնց որ դուք տեսնում եք, կոնտեյներները բացվել են, որոշ տեղեր լուսամուտ է բացվել, որ արտաքինից լուսավորում ունենա։ Հիմա մենք փորձում ենք պարզ եւ առանց ավելնորդությունների ստեղծենք միջավայր, որը հետագայում չի օգնացնի մարդու։ Այսինքն կարծում եմ, որ այդ կարելի ասել, բայց ոչ այն առումով քիչ դժվար է, որտեղ անկեղծ ասած մեկ կլասիկ բաներ են դուրս գալի, որ ես ինքս եմ զարմանում։ Մեկ Անուշի արածն է դուրս գալի։ Ես ավելի շատ ընտրել եմ այս մասնագիտությունը նրա պատճառով, որովհետև այս արվեստ չի, այսինքն ես ասում եմ, հա նկարում էի, բայց ես նկարիչ չեմ ուզեցել դառնամ, որովհետև այդ չափից դուրս ինչ-որ մի քիչ անպատասխանատու է ինձ միշտ թվացել, ոչ մի կոնկրետ գիտություն մեջը չեմ տեսել, այսինքն ես դպրոցում մաթեմատիկայից ու ֆիզիկայից եմ ուժեղ եղել ու ինձ ինչ-որ կոնկրետ գիտություններ պետք է լի ու դիզայնը ու մանավանդ ինտերիերի դիզայնը իմ համար մի քիչ այդ բալանսին է բերել արվեստը նրա հետ, որ ինչ-որ կոնկրետ ստանդարտներ կան, չափեր կան, ինչ-որ բան պետք է անես, որ աշխատի անպայման։ Ես միջավայր ստեղծել չեմ կարող, բայց սեղան պատրաստել արդեն սովորեցի։ Ինչ-որ պահեր լինում են, երբ փոշմանից որ ճարտարապետ եք դառնում։ Այո, ամեն օր։ Որ շինարարի հետ շփվում ես, ամեն օր փոշմանում ես, որ ճարտարապետ ես դառը։ Իհարկե, հա, անկեղծած լինում է, անշուշտ։ Ցանկացած մասնագիտության մեջ ինձ թվում է լինում, որ որոշում ես, որ էստի վեճացնեմ, ու էլ չեմ աշխատելու այս մասնագիտությամբ, բայց այդ որ ասեցի, այդ մտնում ես քո այն միջավայրում, որ դու մասնակից ես եղել դրա ստեղծման պրոցեսին, այդ ինձ թվում է քեզ մի հատ նորից ոնց որ դոպինգ անում։ Այսինքն եթե դու շատ բարդ բան ես ցանկանում պատվիրատուն շինարարից պահանջի, նշանակում է պատվիրատուն շատ փող պետք է ծախսի։ Նշանակում է, որ եթե օղակով հետ վերադառնաս, ավելի լավ է քեզ անտեսեն մասամբ, որ իրենց փողերը քիչ ծախսվի։ Մի քիչ շատ կոպիտ է, բայց իրականության մեջ է տենց։ Անկեղծած
այդ միջավայրը ստեղծել բանեցավ մի կողմ եթե դնենք, ինձ ամենաշատը դուր է գալի այն զգացմունքը, որ դու մտնում ես քո էլի մեծ բառերով, ոնց որ քո ստեղծած կամ քո հորինած միջավայրը, այդ իմ կարծիքով ամենահաճելի բանն է, որ ենթադրում եմ ցանկացած ճարտարապետ կամ ինտերիեր դիզայներ այդ չարգելում է կայֆը ապրում է էլի